համար առավելությունը որով է ներկայացուցիչ։ Մեր սրսելու 3 երթե արտահանման հաշվարկներ ներկայացուցիչ։ 70 միլիոն դրամի երկու մեր կոնկրետ հրավերություն ու 70 միլիոն դրամի նմանատիպ առաջարկ երկու գրավական կանդեփնակային ներկայացուցիչների հանդիպում չի կազմակերպել մեր բանը իմացա։ 70 միլիոն դրամ։ Այո, դպելեկտրոնի վաստային ժողովը որը պատասխան դեր չէ ստացել։ 70 միլիոն դրամի դեպքում նոր մենք կանգնեցինք հավանաբար զրո գրավական տերներ ստանալու գրավական աշխատումի չէ։ Իմ կարծիքով սկալ հաշվարկը կարևոր է, որտեղ բոլոր Եթե վերցնենք Հայկոլային որպես գազավորված ապելիք, ու համարժեք այնպեսի մի հատ կոնկուրենտ չկա, ավելի գիգանտ ու ավելի մեծ, որը որ կստիպի Հայկոլային փակվել։ Այսինքն այդ օրենքը որը ընդունել է, բոլոր միջին վարկի գազավորված ապելի կատարողների համար չէ ընդունել։ Իսկ մեր ոլորտում ֆինանսական գրավատաներ վարկային կազմակերպությունը բանկեր, դրանք խոշորեն մեծ փոքր էլի sense խոսել։ Այս պահին այս օրենքը կոնկրետ միտումով հստակ ինչ-որ մեկի նախաձեռնությամբ պլանով դրել են քննարկման, որ մանր ու միջինին սպանել, որ մեծն օգտվեն, ուղղակի ուրիշ միտում չկա։ Ուրիշ մեր պատասխան չեք ուզում լսենք, թե ինչի են սենց արել, որտեվ այդ ինչի պատասխան չկա։ Չկա մեկը, որ կարագայ հարցի պատասխան։ Մի դիտարկում էլ, մենք չկացում ենք վերջի շրջանում, ավելի տարիների գրավատները շատ, ավելացում են, հա, գրավատների քանակը շատ աճել է։ Դուք ինչ հաշվարկում եք։ Եթե կարող եք ասել, այս 18-ի 17-ի համար մոտ մի 10%։ Ինչո՞վ ադապանանալ։ Շուկայի մրցակցան ավելացնում, որը որ հիմա հակառակն է լինելու։ Այո, մրցակցան ավելացնում է, հենց փոքր մասը, որը որ չեն ավելացել հիմա կայ մրցակցան։ Իսկ հիմա հակառակն է տեղին ունենալ, եթե շուկայի մասնակիցները կապչատեն մրցակցությունը, գնալ ասի եւ ներեք բաց։ Շատ հետաքրքիր համար 20000 դրամ մտնում է։